168 թեմի հարգելի հետևողներ, այստեղ է նաև Վանաձորի ընտրված համայնքապետ Մամիկոն Ասլանյանը։ Բարև ձեզ, պարոն Ասլանյան։ Այսօրվա միտինգի, հավաքից ինչ ակնկալիք ունեք, ինչ կարող է փոխել։ Անկեղծ ասած, հավաքից մեծ ակնկալիքներ ունեմ, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչքան որ պայքարի ոգին մարում է, ինչքան որ այդ դիմակայությունը չկա, այնքան իշխանությունների ախորժակը ավելի է մեծանում, այնքան սանձարձակությունը ավելի նոր բնագծեր է նվաճում եւ կարծում եմ, որ բոլորը մի կողմ պիտի դնեն իրենց տարաձայնությունները եւ կարողանան այս ազգի նկարագիրը գոնե կարողանան պահպանել, քանի որ մենք ընկել ենք կարծես թե արժեքների ձևախեղման հետևից եւ արդեն որևէ կարգի հոգեվոր, բարոյական, մարդկային որևէ արժեք մեզ համար արդեն էտալոնային չի դառնում, իսկ դա նշանակում է, որ մենք հերթական անգամ ու կորցնում ենք մեր նույնականությունը, կորցնում ենք մեր էտալոնային արժեքներին, նաև ի դեմս այսօրվա կալանավորված Սամվել Կարապետյանի սրբազանների եւ կենցաղային մակարդակի, հանցագործի մակարդակի հասցնել ազգային մեծ բարերարի, սրբազանների ներկայացնել այս կամ այն հանցագործությունների քողի տակ, կարծում եմ դա ուղիղ հարված է ուղղված մեր ազգային բուրգի կազմաքանդմանը։ Կարծում եմ, որ կարելի է մեկ բռունցք դառնալ եւ գիտեք ինչ, ալտերնատիվ օրակարգ ձևավորել եւ ցույց տալ, որ այս ժողովուրդը այն ժողովուրդ չի, որի հետ կարելի է այդպես վերաբերվել։ Պարոն Ասլանյան, ըստ ձեզ հնարավոր է լուսանկարներով, ժամկետանց դիվանագիտական անձնագրերի լուսանկարներով, սրբապատկերների, ինչ-ինչ ինչ-որ հանգանակությունների լուսանկարներով վարկաբեկել եկեղեցին եւ հոգեւորական։ Ես այնպիսի այդ սարքելու, գործ կարելու մեքենայի միջով եմ անցել, ամեն ինչով էլ կարելի է, օդով էլ կարելի է անցնել։ Նկատի ունեք ձեր դեմ արված։ Իհարկե, իմ դեմ ստեղծված քրեական գործը, մնացած բոլոր շինծու քրեական գործերը, դրանք բոլորը օդից վերցրած, մեծամասնությամբ օդից վերցրած քրեական գործեր են, որոնցով ցանկացել են մեծ փուչիկ ստեղծեն եւ մարդկանց ներկայացնեն իբրև հանցագործ։ Պարոն Ասլանյան, երեկվա համացանցում տարածված ձայնագրությունը արդյոք լսել եք։ Եթե պարզվի, որ դրա բովանդակությունը համապատասխանում է իրականությանը, ձեզ համար դատապարտելի արարք է դա, թե ոչ, եւ այնուամենայնիվ ինչ նպատակ է հետապնդում իշխանությունը 2 տարի առաջվա տեղի ունեցած ձայնագրությունը, այսպես ասենք, ջրի Հենց այդտեղից պիտի սկսել։ Իշխանությունները փոխանակ զբաղվեն երկրում հանցավորության դեմ պայքարով, փոխանակ զբաղվեն օտարերկրյա գործակալական կեղտոտ ցանցերի դեմ աշխատելով, լծված են միայն իրենց հետ անհամաձայնություն հայտնած անձանց, խմբերի, ինստիտուտների դեմ պայքարելով եւ 2-3 տարվա վաղեմության ձայնագրությունը հենց դրա մասին է վկայում։ Դրանք, կարծում եմ, կենցաղային բնույթի խոսակցություններ են, որ ցանկացած ղեկավար, ցանկացած իր աշխատողի հետ կարող է ունենալ եւ չեմ կարծում, թե իշխանությունները, երբ որ հորդորներով, երբ որ կոչերով հանդես են գալիս, նույն բնույթի խոսակցություններ չեն, երբ որ իրենց համակիրների հրավիրում են այս կամ այն միջոցառմանը, հանրահավաք։ Ես իրավական, գիտեք ինչ, այս երկրում իրավակարգը այն կարգի աղճատված վիճակում է, որ իրավական գնահատականներ տալը ամենաանշնորհակալ գործն է, հետևաբար դա ես կթողնեմ, ովքեր որ փորձագետներ են, ովքեր որ բնականաբար, եթե ուղիղ ցուցում կա, եթե իշխանական լրատվամիջոցներով արդեն այդ թեման շարունակվում է, հետևաբար սլաքները ուղղված են դեպի վեհափառ հայրապետ։ Պարոն Ասլանյան, Երկրի շուրջ ծառացած խնդիրներից զատ կա նաև փոքր, հա, համայնքային խնդիրներին անդրադառնանք։ Կոնկրետ Վանաձորը այս պահին անգլուխ է ու շատ վատ վիճակում։ Եթե մենք Փելեշյանի Facebook-յան էջի գրառումները տեսնենք եւ գրառման մեկնաբանությունները, մարդիկ ասում են, որ չեն կարողանում ապրել ու շատերը ձեզ են սպասում։ Եթե ավագանու նիստ լինի, դուք կարողանալու եք ապահովել այն քվեները, որ Ասած, ես այդ գրառումները չեմ նայել սրա նրա էջերի, Բայց Վանաձորցի վատ վիճակում է։ Բայց որոշ գրառումներ տեսել եմ կապված ավագանու նիստի կամ թույլտվության դատարանների ինչ որ որոշումների չեղարկման հետ։ Ես անկեղծ ասած այն կարգի անօրինականությունների եմ հանդիպել, որ իմ լավատեսությունը մյուսներից տարբերում է նրանով, որ ես չեմ հավատում, որ իշխանությունը, որ 4 տարի ամեն գնով չի թողել Վանաձորն ունենա համայնքի ղեկավար, չեմ կարծում, թե այսօր ինչ որ հետ քայլ է կատարել ու կարելի է մտածել կամ ավագանու նիստի կամ, չգիտեմ, քաղաքի ղեկավարման, կառավարման մասին այս պայմաններում, որովհետև դրա համար որևէ թե օրինական, թե բարոյական նախադրյալ այս պահին չկա, իսկ մնացած այդ բոլոր կողքի խոսակցությունները կարծում եմ ժամանակավրեպ են, ժամանակը կգա, երբ որ երկրում կվերականգնվի իրավակարգը, սահմանադրականությունը, մենք եւ մնացած այն մարդիկ, ովքեր որ հակված են մեր երկիրը տեսնեն օրինական հունի մեջ, սահմանադրական հունի մեջ ապրելով, այն ժամանակ կմտածենք, թե այս գործողություններին ինչ իրավական գնահատական տրվի եւ ինչպես կանգնեցվի այս անպատժելիության էսկալացիան։ Այսպես պահին դուք հետ քայլ եք անում, պարոն Հետ քայլի բան չկա, որևէ ավագանու նիստ չկա, որ ես քայլ անեմ կամ հետ քայլ։ Եթեներով քաղաքականության մեջ չի կարելի խոսալ, հենց լինի որոշումս, ես ոչ մի անգամ թաքնված չեմ, որևէ միտեղ կորած չեմ, ավագանու նիստի մասին էլ այսօրվա առօրեական խոսակցություններ չկան, դրանք ընդամենը ինչ-որ ուռճացրած եւ բամբասանքի մակարդակի։ Պարոն Մամիկոնյան, նույն, ներողություն, պարոն Ասլանյան, նույն խոսակցությունների շրջանակում ասվում է, որ հնարավոր է Վանաձորում արտահերթ ընտրություն լինի, հաշվի առնելով, որ մեկ անգամ վանաձորցին արդեն ընտրել է ձեզ, այս անգամ հնարավոր ընտրությանը կմասնակցեք։ Գիտեք, արտահերթ, հերթական, դրանք պիտի լինեն օրինական ընտրություններ։ Ես որևէ տեղ չեմ խուսափում, չեմ փախչում, ես չեմ կարծում, թե այսօր արտահերթ ինչ-որ գործողությունների ստեղծված իրավիճակ կա, որ կամ մասնակցենք կամ չմասնակցենք։ Մենք մասնակցում ենք այնտեղ, որտեղ հարմար ենք գտնում մասնակցելու, մենք կանգնած ենք մեր ժողովրդի քվեի կողքին, որևէ հետքայլ, որևէ պարագայում չի կարող լինել։ Հետևաբար դրանք եթեներով կլինեն, չլինի, կարծես թե ինձ մեկը իմ հետ խորհրդակցել է, երբ որ ինձ տարել են 2 տարի 7 ամիս կալանքի մեջ պահել, հիմա էլ խորհրդակցեն արտահերթ անեն, թե արտահերթ չանեն։ Դա մեր հարմարավետության ընդամենը երևակայությունն է, երբ որ կլինի որևէ պրոցես, որևէ գործողություն, ես իմ հրապարակային կարծիքը կասեմ։ Շնորհակալություն։